Ղեկավարն է Աշոտ Հարությունյանը, նա հանձնարարեց այս հանդիպման մեկնարկը Հարությունյանին, օգնում են Վանիկ Սիմոնյանը եւ Արմեն Խաչատրյանը, չորրորդ պաշտոնյան Սարգիս Խաչատրյանն է, վարի սենյակում աշխատում են Դավիթ Մկրտչյանը եւ Մեսրոպ Ղազարյանը, տեսուչն են Նելի Ստեփանյանը եւ հանդիպման պատվիրակը Լևոն Վարդապետյանն է. Վեստ Արմենիայի ֆուտբոլիստները անցնում են գրոհի առայժմ, խաղարկում են պաշտպանները դաշտի միջին հատվածում եւ երկար փոխանցում առաջ Այք Սարգսյանի կողմից Ստրելնիկի ուղությամբ կատարեց փոխանցումը, բայց Միխայել Ստրելնիկը չի ցույց տվել եւ մրցակիցները հեշտությամբ չեն կարողացել առավելության հասնել, հատկապես միջին հատվածում եւ ավելի ցածր դիրքերում գտնվող թիմերի դեմ Վանը, ինչեւ վերջը կռվում, այնպես որ այսօր էլ վստահ եմ այդ կռիվը կտեսնենք։ Հիմա Վեստ Արմենիայի ֆուտբոլիստների հերթական գրո եւ 11 մետրանոց են նշանակում մրցավար Աշոտ Հարությունյանը, Անդրե Լուիս Մեսալան վաստակեց 11 մետրանոց, իդեպ այս ֆուտբոլիստը Ուրարտուի դեմ խաղի 65-րդ դրոպեին ունեցավ հնարավորություն 11 մետրանոցից գոլ խփելու, բայց Մեսալան չկարողացավ դիպուկ գտնվել, հետո արդեն մյուս 11 մետրանոց Սարգիս Մեթոյանը 4 գոլ է խփել Վեստ Արմենիայից, եւ հիմա Մեսալան կարող է մոտենալ իր թիմակցին։ Մեսալան այս անգամ դիպուկ է արվածում Վեստ Արմենիայի կիսապաշտպանը եւ չկարողացավ փրկել Ռայմոնդ Նսոյա, Վեստ Արմենիան հանդիպման 4-րդ դրոպեին առաջ է անցնում հաշվի մեջ։ Վեցերորդ հանդիպմանն է մասնակցում Ռայմոնդ Նսոյա, Վանի դարպասը պաշտպանում է այսօր 19-ամյա երիտասարդ դարպասապա, նախորդ տուրում Արման Մելիքսեթյանն էր խաղում Փյունիկի դեմ եւ չկարողացավ Ռայմոնդը փրկել։ Պապուկ փոխանցում Արտեմ Գևորգյանի ուղությամբ, չկար խաղից դուրս վիճակ, լռում են մրցավարները։ Գևորգյան մտավ Տուգանային հրապարակ, Գևորգյան կարելի է հարվածել Յուրի Մարտիրոսյան, եւ այս անգամ էլ է շեղ ստացվում Յուրի Մարտիրոսյանի հարվածը, ակտիվացավ Վեստան, իսկ Արման Խաչատրյանը պաշտպաններից մեկի փոխարեն, հավանաբար թե փոխարեն քիչ անց ավելի պարս կլինի Վանի մեկնարկային կազմը վերիշենք, դարպասում Ռայմոնդ Նսոյն է 24 համարի համազգեստով, պաշտպանությունում թիմի ավագահադաշտում է միգուցե Յուրի Մարտիրոսյանն է լքել դաշտի սահմանները։ Նախ հետևենք այս շատ վտանգավոր դրվագին, Վանի ամենալավ հնարավորությունը հաշիվը հավասարեցնելու, բայց խաղից դուրս վիճակում էր Սանի Բուարի, Արմեն Մանուչարյան, երկրորդ մրցաշրջանն է անցկացնում Մանուչարյանը, Չարենցավանի Վանում լավ փոխանցում է Սանի Բուարի, Բուարի եւ փրկվում է Վեստ Արմենիան, բայց այստեղ էլ Բուարին խաղից դուրս վիճակում էր Վանի ներկայիս կազմից երկրորդ ամենաշատ խաղ անցկացրած խաղացողը Նարեկ Հովանիսյանն է, որը պահեստայինների նստարանին է, հիմա եւս մեկ վտանգավոր գրո ենք տեսնում եւ Ֆիլիպե Գոնսալվեսը ֆիքսում է գնդակը, Լորեցյանը, առաջատարը Վլադիմիր Խարատյանն է, որ այսօր էլ մեկնարկային կազմում է, 65 հանդիպում է անցկացրել Վլադիմիր Խարատյանը, եւս մեկ վտանգավոր գրո Վանի կատարմամբ Ֆիլիպե, ահա եւ շատ գեղեցիկ սեյվ Վեստ Արմենիայի դարպասապան, Քրիստոֆեր Բոնիֆեյս, այսօր նմանատիպ անցումները վատ չեն ստացվում Բոնիֆեյսի մոտ, եւ շատ վտանգավոր արված Ֆիլիպեն փրկում է այս անգամ Ալբերտ Մնացականյանի արվածից հետո, Հովանիսյանը կարող է լավ փոխանցումներ մատակարարել, եւս մեկ հրափոխություն Տուգանայինի կենտրոն հեռացնում է Ֆիլիպեն, Ջուլիուս ակագրոյի հնարավորություն հերթական անգամ դանդաղ աշխատեց Ջուլիուսը, բայց եւ խախտում Ալբերտ Մնացականյանի կողմից ակագրոյը խափանելու համար ու դեղին քարտ է ստանում, փոխարինման դուրս եկած երկու ֆուտբոլիստների պայքար ենք տեսնում, եւ այս պատկերը, որը տեսանելի է, ավելի շատ նման է, որ 11 մետրանոց կարող է նշանակվել, այո, խնդրեմ հարգելի հեռուստադիտողներ, Վանը հնարավորություն ունի կրկին 11 մետրանոցի արդյունքում հավասարեցնելու հանդիպման հաշիվը, կարող ենք հետևել 11 մետրանոցի իրացմանը Վրեժ Չիլոյանն ընդդեմ Ֆիլիպեի, Չիլոյան, Չիլոյան 1-1, Վանը հավասարեցնում է հաշիվը, Վանը խաղի մեջ է, եւ երկու թիմերն էլ դեռ ժամանակ ունեն հաղթական գոլը խփելու համար, այսպիսի ակտիվություն, այսպիսի ռիթմ է հաղորդել խաղին Վանը,
Եվս մեկ անգամ Չիլոյանի գոլի կրնապատկերն ենք տեսնում, որի անունը երկրորդ կեսում չէի տվել. Վանիգրոն ենք տեսնում, Մնացականյան, Բենիկով Հովանիսյան, հարվածում է Հովանիսյանը, եվս մեկ լավ հնարավորություն, մի փոքր շեղ է ստացվում հարվածը, տրոնում Սանի Բուարին, փոխանցման է սպասում, կա այդ փոխանցումը Բուարի, կրնկով թողնում է խաղընկերոջը, եւ Արման Խաչատրյանը փրկեց, փրկեց այլապես սարված ենք տեսնելու Ալբերտ Մնացականյանի կողմից, եւս մեկ վտանգավոր գրող, եւս մեկ փոխանցում եւ գալ 2-1 Կոլաուլովա Այան Վալե Օջետունդե կամային հաղթանակ է տոնում այս պահին Վանը, ինչպես փոխվեց ամեն ինչ հանդիպան վերջում եւ որքան բարձր տրամադրություն ունեն Վանի ֆուտբոլիստները, քանդեցին պաշտպանությունը, իհարկե այս բացերը շատ էին, այս բացերը շատ լուրջ ազանգ էին Վեստ Արմենիային եւ խնդրեմ, փոխարինման դուրս եկած երկու ֆուտբոլիստները հաղթանակ են պարգևում այս պահին Չարենցավանը ներկայացնող ակումբին, ինչով էին զբաղված Վեստ Արմենիայի պաշտպանները եւ ումից էին բողոքում, ինչից էին բողոքում գոլը բաց թողնելուց հետո. Իհարկե կոպիտ բաց թողում էր Մաքս Ձիովը, ինչ էր անում, ում էր նայում, գրում է Վանը, Սանի Բուարի, Բուարի կարող է դառնալ 3-1, բայց Ֆիլիպեն փրկում է, բրավո Ֆիլիպե Գոնսալեսյան, ընկերային իրացումն ենք տեսնում, մուկրկին բարձրից փոխանցում, եւս մեկ արված եւ 3-1, ով է գոլի հեղինակը, Վրեժ Չիլոյանը, դուբլ, հարգելի հեռուստադիտողներ, այսպես երկար լռելուց հետո անգամ Վանում չէր ստացվում գոլ խփել, բայց Չիլոյանը մի անգամից երկուսն է խփում, եթե ճիշտ եմ նկատել, իհարկե հիմա բոլորը շնորհավորում են նաև Բենիկ Հովանիսյանին, 3-1, այսպիսի կամային հաղթանակ է ստացվում Վանի համար, այո, փոքրամարմին Վրեժ Չիլոյանը, եթե չեմ սխալվում, գլխի արվածով հաջողության ասավ, տեսնենք, ոչ, ոտքով արվածեց, բայց դա երկրորդական է, դուբլ է ձևակերպում Չիլոյանը, կրկին բաց թողում Վեստ Արմենիայի դարպասային հրապարակում, ու հիմա արդեն Վանը հաղթանակից հետ է ընդամենը 85-րդ րոպեին Վանը կարողացավ խփել պատասխան գոլը, հիմա կարող էր կրճատել հեռուստադիտողներ, հրաշալի աշխատեց Սևադա Արզմանյանի յուրաքանչյուր որոշում փոփոխություն կատարելու առումով, կապա Ջոսուե, Ջոսուե եւս մեկ փոխանցում, եւս մեկ հարված եւ 4-1 Չարենցավանի Վանը, երևի իր պատմության ընթացքում այսպիսի սենարով հանդիպում չի ունեցել Քրիստոֆեր Բոնիֆեյս, լավագույններից մեկը այս խաղում եւս մեկ գոլ է խփում եւ խնդրեմ Ռայմոնդ Նսոյի արձագանքը շատ բարձր տրամադրություն ունի այս դարպասապահ անախորդ գոլերի ժամանակ, էլ մոտենում էր, շնորհավորում էր խաղանկերներին, շանս է ստացել եւ հաղթում է այն խաղում, որտեղ մեկնարկային կազմում էր, չգիտեմ, չեմ ցանկանում շատ մանրանալ Վեստ Արմենիայի պաշտպանության եւ տուգանային հրապարակում տեղի ունեցողի հետ կապված, ամեն ինչ ինքները տեսնում եք, իհարկե մտածելու շատ բան կա այս առումով, 4-1 Վանը հաղթում է արդեն վստահ հաշվով եւ ով կարող է Նուա Եվարատ Արմենիայի դիմակայությունում թիմերից մեկը հաղթելու է 4-1 հաշվով, տեսնենք, իհարկե սա կես կատակ, իսկ այս ընթացքում Վանը եւս մեկ գոլային լավ հնարավորություն ունի եւ հաշիվը չի դառնում 5-1, քանի որ շատ ամփույթ աշխատեց Սանի Բուհարին, իսկապես զայրացնում է արդեն որքան շատ է վրիպում այս ֆուտբոլիստը, բայց այստեղ ներելի դրվագ է արդեն թիմը վաղուց ամրագրել էր հաղթանակը, ավարտվում է նաև մեր ուղիղ հեռարձակումը, 4-1 Վանը հաղթում է եւ հավասարվում Վեստ Արմենիային, շնորհավորում եմ Չարենցավանի բոլոր երկրպագուներին։